Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 162 պրիմ 1 հոդվածի համաձայն ոչ նյութական վնասը ֆիզիկական կամ հոգեկան տառապանքն է, որն առաջացել է անձինիցն է, կամ օրենքի ուժով նրան պատկանող ոչ նյութական բարիքների դեմ ոտնձգող կամ նրանձնական ոչ գույքային իրավունքները խախտող որոշմամբ, գործողությամբ կամ անգործությամբ։ Եթե դատական կարգով հաստատվել է, որ պետական մարմնի կամ պաշտոնատար անձի որոշման, գործողության կամ անգործության հետևանքով ֆիզիկական անձի նկատմամբ թույլ է տրվել Եվրոպական կոնվենցիայի 2-րդ կյանքի իրավունք, 3-րդ անձեռնմխելիության իրավունքի կամ 5-րդ ազատության իրավունքի խախտում, ապա այդ անձը, իսկ նրա մահվան կամ անգործունակության դեպքում նրա ամուսինը, ծնողը, որդեգրողը, երեխան, որդեգրվածը, խնամակալն իրավունք ունեն դատական կարգով պահանջելու պատճառված ոչ նյութական վնասի հատուցում։ Միևնույն ժամանակ, երբ դատապարտյան արդարացվել է Եվրոպական կոնվենցիայի կիստի 7-րդ արդյունակության 3-րդ հոդվածով նախատեսված պայմաններում, այն է փոխհատուցում սխալ դատապարտման համար, ապա նա նույնպես իրավունք ունի դատական կարգով պահանջելու ոչ նյութական վնասի հատուցում, այդ հանգամանքը հաստատող դատականակն օրինականության մեջ մտնելուց հետո 6-ամսյա ժամկետում։ Բացի այդ, ըստ քաղաքացիական օրենսգրքի 1087.2 հոդվածի, պատճառված ոչ նյութական վնասը ենթակա է հատուցման, անկախ հատուցման ենթակագույքային վնասից, անկախ վնաս պատճառելիս պաշտոնատար անձի մեղքի առկայությունից։ Հատուցվում է պետական բյուջեի միջոցների հաշվին, հատուցելու չափը որոշում է դատարանը՝ ողջամտության, արդարացիության և համաչափության սկզբունքների համապատասխան։ Հատուցելու չափը որոշելիս դատանը հաշվի առնում ֆիզիկական կամ հոգեկան տառապանքների բնույթը, աստիճանը, տևողությունը, պատճառված վնասի հետևանքները, վնասը պատճառելիս մեղքի առկայությունը, ոչ նյութական վնաս կրած անձի անհատական հատկանիշները, ինչպես նաև այլ վերաբերելի հանգամանքներ։ Հատուցման չափը չի կարող գերազանցել նվազագույն աշխատավարձի հազարապատիկը, կյանքի և անձեռնմխելիության իրավունքների խախտման պարագայում, ինչպես նաև ոչ արդարացի դատապարտման դեպքում, նվազագույն աշխատավարձի 500 ապատիկը, ազատության իրավունքի խախտման պարագայում։